Հարցու պատասխանի ժամանակ ասաց, որ հույս ունեմ, թե Բաքվից հնչող հայտարարությունների նպատակը խաղաղության գործընթացը դիտավորյալ փակուղի մտցնելը չէ։ Ձեր կարծիքով այն հայտարարությունները վերջին, որոնք հնչեցին Ալիևի կողմից, դրանք իսկապես խաղաղության գործընթացը փակուղի մտցնելու նպատակ են հետապնդում, և դուք այս խաղաղության գործընթացը արդեն ձախողված համարում եք, թե հնարավոր է որոշակի այսպես վերջնակետի հասնել այս գործընթացում։ Շնորհակալություն։ Ադրբեջանից հնչող հայտարարությունները առաջին հերթին ես դիտարկում եմ որպես պրեսինգ Հայաստանի իշխանությունների նկատմամբ ադրբեջանական օրակարգը առավելագույն հնարավորություններով իրացնելու և ադրբեջանի պահանջները բավարարելու տեսանկյունից։ Դրանց մասին վերջին օրերին հատկապես շատ է խոսվել, բայց ևս մեկ անգամ ուզում եմ սրա հետ կապված որոշակի փակագծեր բացել։ Ըստ էության, ինչ է ասում Ադրբեջանը, Ադրբեջանը առաջնահերթ պահանջում է կարճաժամ կետ կտրվածքով Հայաստանից հայտնի 8 գյուղերը, որոնցից 4-ը ունեն անկլավի կարգավիճակ։ Երկրորդը ցանկանում է կարճաժամ կետ կտրվածքով, ըստ էության, փաստը թղթավորված ստանալ նաև 21-22 թվականների ընթացքում ադրբեջանական զորքերի Հայաստանի Հանրապետության տարածք ներխուժած այդ հատվածների լեգիտիմացումը, որը տարբեր գնահատականներով 200 քառակուսի կիլոմետրից ավելի տարածք է կազմում։ Երկրորդ ուղղությունը, որը շատ ավելի միջնաժամկետ կամ երկարաժամկետ կտրվածքով պետք է դիտարկել, Ադրբեջանը փորձում է ընդհանրապես հնարավորություններ ստեղծել, այդ թվում Հայաստանի տարբեր կոմունիկացիաների կարևոր ռազմավարական ուղղությունների նկատմամբ վերահսկողություն հաստատելու առումով, որպեսզի ըստ էության, ըստ ռեգիոնալ և աշխարհաքաղաքական բարենպաստ իրավիճակի դասավորման պայմաններում կարողանա նաև իրացնել այն ամենը, ինչի մասին շատ բաց տեքստով խոսում է։ Ընդհուպ Սյունիքի հետ կապված, Եղարքունիքի մարզի հետ կապված, Սևանալեջի մուտք ունենալու, դեռ չեմ խոսում այն հայտարարությունների, որոնք ուղիղ վերաբերում են Երևանին։ Լիլիթ Կասյան, խնդրեմ։ Պարոն Աբրահամյան, ճիշտ է, երեք պատիվ ունեմ, չեմ մասնակցում, օրենսդիր գործադիր հարց պատասխան և ընդհանրապես չի մասնակցում, բայց Նիկոլ Փաշինյանը շատ նեղված էր, որ ընդդիմությունն իրեն հողատու կապիտուլյան դավաճան չի ասում, ինչու էլ չեք ասում։ Անկեղծ ասած, չեմ կարծում, թե իշխանության մոնիտորինգը լավ չի աշխատում, որովհետև այն որակումներն ու բնութագրումները, որոնք ուղիղ բնութագրում են այս իշխանությանը, նույն դավաճանության, հողերի հանձման, Արցախի հանձման հետ կապված տարբեր գործիչներ տարբեր պարբերականությամբ արտահայտում են, իսկ մնացած մասով կարծում եմ այլ մեկնաբանությունները այստեղ չպետք է լինեն։ Համայն դեպս այն քաղաքականությունը, որը իշխանությունն է վարում և իշխանությունը վարում այս 5-6 տարիների ընթացքում, նաև հասարակության համար է հստակ դարձրել, որ դրանք ոչ միայն բնութագրիչներ են կամ որակումներ են, որոնք տալիս են ընդդիմադիր գործիչները, տալիս են գործիչներ, որոնք հակառակ տեսակետ ունեն իշխանության քաղաքականության նկատմամբ, այլ դա նաև միջին վիճակական քաղաքացու համար այսօր դարձել է սովորական, անկալելի և ցավոք ողբերգությունների այն շղթան, որը նաև բերել է այդպիսի որակումները, այսօր ցավալիորեն շարունակվում է։ Հինգերորդ ալիք, խնդրեմ։ Պարոն Աբրահամյան,